Նիկոլ Փաշինյանը շարունակ կրկնում է, որ պաշտոնավարման 1 տարվա ընթացքում ամենից շատ հանդիպել է Ռուսաստանի նախագահի հետ, սակայն սա այն դեպքն է, երբ քանակը ամենևին էլ չի խոսում որակի մասին, կարդում ենք փաստորաթերթում։ Անդրադառնալով Պուտին Փաշինյան վերջին հանդիպմանը, թերթը գրում է. «Այնպիսի տպավորություն է, որ տեղի է ունեցել հերթական արարողակարգային հանդիպում, որն ամենևին էլ չի խոսում այն փաստարկի օգտին, որ հայ-ռուսական հարաբերությունները վերադարձել են բնականոն հուն»։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Փաստի ունեցած հավաստի տեղեկություններով արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանի հրաժարականը կանխորոշված է եղել դեռ ամիսներ առաջ ՊՎՑ պետ Դավիթ Սանասարյանի հետ կապված աղմկոտ սկանդալին զուգահեռ։ Այս երկու պատմություններն իհարկե որևէ ուղիղ առնչություն չունեն, սակայն Սանասարյանի գործը պատրվակ է դարձել, որ քաղ պայմանագրի վերնախավում քննարկեն ոչ յուրայիններից ազատվելու հարցը։ Հենց այդ օրերին թերթի աղբյուրի պնդմամբ զրույց է տեղի ունեցել Փաշինյանի ու Զեյնալյանի միջև, որի ընթացքում վերջինս կառավարության ղեկավարին խոստացել է լուծել հանրապետություն կուսակցության լոյալության հարցը, որի խորհրդի անդամ է։ Սակայն Զեյնալյանը ոչ միայն չի կարողացել համոզել Արամ Սարգսյանին ու մյուսներին, այլ կուսակցությունում նրան կանգնեցրել են երկընտրանքի առջև, պահանջելով ընտրել կամ նախարարի, կամ կուսակցականի կարգավիճակը։ Այդուհանդերձ Փաշինյանը որոշ ժամանակ սառեցրել է պաշտոնակության թեման, հաշվի առնելով, որ հենց Զեյնալյանը պետք է ներկայացներ կառավարության նոր կառուցվածքը խորհրդարանում։ Թերթը նկատում է, որ հանրապետությունը հրապարակային հայտարարությամբ դատապարտել էր դատարանները արգելափակելու ու քառորյա պատերազմի խնդրով քննիչ հանձնաժողով ստեղծելու Փաշինյանի նախաձեռնությունը։ Անդրադառնալով արդարադատության նախարար Արտակ Զեյնալյանի հրաժարականին 168 ժամը անսպասելի է համարում ոչ թե բուն հրաժարականը, այլ հրաժարականի ներկայացումը հենց 3, երբ Հայաստանից բացակայում էր Նիկոլ Փաշինյանը։ Բացառված չէ, որ Արտակ Զեյնալյանը շտապել է օր առաջ հրաժարական ներկայացնել ԵԿՄ նախկին նախագահ Մանվել Գրիգորյանի առողջական վիճակի պատճառով, նշում է թերթն ու շարունակում։ Նրա պաշտպաններն ու բժիշկները ահազանգում են, որ Գրիգորյանի վիճակը կրիտիկական է և որ նրա կյանքին վտանգ է սպառնում։ Դրա վերաբերյալ նախորդային վճիռ է կայացրել նաև Եվրոպական դատարանը։ Չնայած քրեակատարողական հիմնարկ տեղափոխվելուց հետո նախարարն այլևս օրենքով պատասխանատու չէ կալանավորի համար, սակայն Մանվել Գրիգորյանի առողջական վիճակի և աստված մի արասցե մահվան դեպքում հանրային պատասխանատվությունը մնալու էր նաև արդարադատության նախարարի ուսերին։ Արտակ Զեյնալյանը, ով նաև Արցախյան ազատամարտի մասնակից է, ըստ ամենայնի ցանկացել է խուսափել նման իրավիճակից, այդ պատճառով հրաժարական է ներկայացրել, չսպասելով անգամ Փաշինյանի վերադարձին, գրում է թերթը։ Թերթը նաև նկատում է, որ կառավարությունից Զեյնալյանի հեռացմամբ Նիկոլ Փաշինյանն ամբողջությամբ կտրելու է իր քաղաքական կապը քաղաքական անցյալի հետ։ Զեյնալյանը հանրապետություն կուսակցության անդամ է, նախկին ԵԼԿ դաշինքի ներկայացուցիչ։ Ժողովրդին հասած տեղեկություններով այս օրերին իրավապահ համակարգում քննարկումներ են ընթանում հատուկ քնչական ծառայության հնարավոր լուծարման մասին։ Մասնավորապես վարկածներ են առաջ քաշվել ստեղծել հակակոռուպցիոն մարմին ու հատուկ քնչական ծառայությունը լուծարել։ Այս իրավիճակում հետաքրքիր է, ինչպես են դասակարգելու կոռուպցիոն գործերը, քանի որ կոռուպցիան լայնաշերտ երևույթ է, նշում է թերթը, ու հավելում՝ ավելին իրավապահ համակարգում լուրեր են պտտվում այն մասին, որ չի բացառվում վերոնշյալ մարմինը ստեղծելուց հետո ներկայիս ՀԿՑ պետ Սասուն Խաչատրյանը հրաժեշտ տա պաշտոնին, ասել է, թե նա այլևս ղեկավար չի լինի։ Թերթը փորձել է տեղեկությունը պարզել ՀԿՑ-ից, որտեղից ի պատասխան հայտնել են, որ նման տեղեկության իրենք չեն տիրապետում, և հորդորել են տեղեկությունները պարզել նրանցից, ովքեր հայտնել են։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր Տաթևիկ Շահունյանն է, Արմինֆո լրատվական գործակալության խմբագիր, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Եվ սկսենք մեր զրույցը հայ-ռուսական օրակարգից, 3 տեղի ունեցավ Պուտին Փաշինյան հանդիպումը, ապա ասուլիս նախորդային հանդիպումը տեղի ունեցավ, և կարծես թե սպասված հանդիպում էր այն հանդիպումներ, որը Ղազախստանում
տեղի չունեցավ, բայց որի մասին նախապես հաղորդվել էր տարբեր աղբյուրների, այդ թվում նաև Վալենտինա Մատվիենկոյի կողմից, ինչ արդյունքի կարող էինք սպասել եւ ինչ արդյունք ունենք, ինչու եմ ասում, որովհետեւ գոնե պաշտոնական ինֆորմացիայից դատելով օրակարգը այն չէ եղել, ինչը որ սպասվում էր, մասնավորապես Արցախյան հարցին մանրամասն անդրադարձ չի եղել, ավելին Պեսկովը հայտարարեց, որ առհասարակ հարցը չի քննարկվել եւ իհարկե գազի հետ կապված սակագնի հարցին անդրադարձ է եղել, բայց բնականաբար դեռ որոշում չունենք եւ կարծես թե վերջնական լուծումը կլինի աշնանը։ Քանի որ դուք ճիշտ նշեցիք, ինֆորմացիան շատ կծկտուր էր եւ արարողակարքային, հիմա ինչ որ խորը վերլուծություններ եւ դատողություններ անել այդ հանդիպման արդյունքների մասին դժվար կլինի, արտահոսքային ինֆորմացիա էլ չկա, միակ բանը, որ մենք այսօրվա դրությամբ գիտենք, որ Ղարաբաղի հարցը չի քննարկվել, չնայած ըստ էության ես կանխատեսում եմ, որ չի քննարկվի, որովհետեւ այդ տիպի հարցերը հիմնականում քննարկվում են աշխատանքային օֆիցիալ այցերի ժամանակ, ոչ այս կամ այն սամիտների շրջանակում, ուստի եւ կանխատեսելի էր, որ կքննարկվի հիմնականում ինտեգրացիոն գործընթացների շրջանակում համագործակցությունը եւ բուն հայ-ռուսական օրակարգը, էներգետիկ համագործակցությանը անշուշտ անդրադարձել են, բայց ինչպես դուք նշեցիք, դեռ որոշումները կլինեն աշնանը, իսկ միգուցե աշնանը չեն լինի, որովհետեւ գոնե իմ ունեցած տվյալներով կողմերը դեռ չեն կարողանում գալ կոնսենսուսային ինչ-որ հանգուցալուծում։ Եվ երեք մի դրվակ համացանցը ցնցեց, այսպես ասած, դա Մարիա Զախարովայի գրառումն էր Facebook-ում, նա մեջբերում էր արել Հայաստանի վարչապետի խոսքից, շատերը դա համարեցին հեգնանքի դրսևորում եւ այդ գրառման տակ հայ օկտատերերի որակումները, տարբեր մեկնաբանությունները, ինչը ստիպեց ըստ էության Զախարովային բացատրել, թե ինչ նկատի ուներ, եւ նա մեջբերումը կարծես ամբողջացրել էր եւ բացատրել էր, թե ինչ է ուզում դրանով ասել։ Ձեր կարծիքով առհասարակ այս երևույթի ինչի մասին է խոսում եւ մեր արձագանքը, նման արձագանքը եւ առհասարակ գրառումը։ Ճիշտ ասած, գրառումը խոսում է այն մասին, որ մեծ քաղաքականությունը համաշխարհային արդեն ստերեոտիպներից, պրոտոկոլներից հեռանում է եւ շատ ընկալելի են այդպիսի միգուցե ոչ ստանդարտների մեջ տեղավորվող եզրույթները ղեկավարների կողմից, եւ Զախարովան իր գրառումով փորձել է հենց մատնանշել այդ հանգամանքը, ես դա միայն դրական ընկալեցի, նույնիսկ այսինքն հեգնանք դուք չեք, ես հեգնանք չեմ տեսա, առավել եւս մի քիչ ծանոթ լինելով ռուս ժողովրդի մենտալիտետին, հաստատ ուղակի նա մատնանշել է հենց այդ հանգամանքը, որ Հայաստանի լիդերը դրականորեն առանձնանում է միգուցե մյուսների ֆոնի վրա իր ավելի անկաշկանդ խոսքով, վարվելակերպով եւ այլն, իսկ ինչ վերաբերում է օկտատերերի արձագանքին, ճիշտն ասած շատ ցավով ընդունեցի, չգիտեմ, դա զուտ մեր հանրության մակարդակի մասին է խոսում, կնոջ ստատուսի տակ, նույնիսկ ցենզուրայից դուրս բաներ գրել, չգիտեմ, շատ ցավալի է։ Եվ այդ օկտատերերի թվում նաև իրավապաշտպաններ կային, ասեմ ավելին, կային պետական պաշտոնյաներ, ու ես գտնում եմ վարչապետը պետք է, չգիտեմ, լուրջ խոսակցություն նա տվել պաշտոնյաների հետ, որովհետև նման գրառում անել դիվանագետի ստատուսի տակ պետական պաշտոնյայի կողմից ինձ թվում է անթույլատրելի։ Եվ եթե փորձենք հասկանալ այս 1 տարվա ընթացքում ինչ ունենք հայ-ռուսական հարաբերություններում, ես ընթերցեմ փաստի վերլուծականից մի փոքրիկ դրվակ, փաստը գրում է, որ հայ-ռուսական հարաբերությունները լուրջ վերբերման անհրաժեշտություն ունեն, ու դա ըստ թերթի կարծես թե ընդունում են բոլորը, թերթը նկատում է, որ այս 1 տարվա ընթացքում Հայաստանի ղեկավարը որևէ պետական այց չի կատարել, դեռ պետական այց չի կատարել Ռուսաստան, իսկ Վլադիմիր Պուտինի այցելությունը Հայաստան, ինչպես գիտենք, տարբեր պատճառներով հետաձգվում էր, նա Հայաստանում կլինի միայն աշնանը, այն էլ ԵԱՏՄ գագաթնաժողովի առիթով, այսինքն դա չի լինի առանձին աշխատանքային կամ պաշտոնական այց։ Ձեր կարծիքով սա ցույցի չէ, որ հայ-ռուսական հարաբերություններում այդուհանդերձ
այն վստահությունը, որը կար նախկինում, եւ այն անվստահությունը, որից խոսվում էր իշխանապողությունից հետո, դեռ չի վերացել։ Գիտեք, նմանատիպ դեպքեր նախկինում են եղել, երբ այցը անոնսվել է, հետո չեղարկվել է, նույնիսկ չենք էլ իմացել, պետք է լիներ այց ըստ օրակարգի, թե ուղղակի լրատվամիջոցներում ինֆորմացիա է սպրդել։ Դրա համար հիմա ես չեմ կարող ասել, իրոք այցը պլանավորված եղել Պուտինի վաղորոք, հետո հետաձգվել է, թե հենց ի սկզբանե էլ պետք է լիներ աշնանը, բայց այն, որ կողմերը իշխանապողությունից հետո միմյանց ճանաչելու եւ վստահելու խնդիր ունեն, դա միանշանակ է, եւ ոչ միայն դա նրանց է, որ Հայաստանում իշխանապողություն է եղել, այլ իշխանության են եկել բոլորովին այլ ուժեր, որոնք միգուցե հետ սովետական էլիտաների համար մի քիչ խորթ են, նույն ես նշեցի, իրենց պահելաձևով, իրենց մենտալիտետով, նաեւ ճանապարհը, թե ինչ ինչպես եկավ նոր իշխանությունը, ճանապարհն էլ հիմա իրենց ուղեգիցն էլ մի քիչ խորթ են, եւ այդ առումով ըստ երևույթին կողմերը իրենց իրար ճանաչելու խնդիր ունեն, բայց ինչպես մի անգամ Փաշինյանը նշել էր, իր եւ Պուտինի մեջ ինչ որ վստահության մտնոլոր ձևավորվել է, խնդիրը ավելի ներքին ներքևի օղակների մեջ է, որոնք որ փաստորեն դեռ իրենք չեմ վստահում։ Հասկանալի է, եւ անդրադառնանք մեր ներքին օրակարգին, իհարկե դատա իրավական համակարգի խնդիրներն են քննարկման թեմա սպասվող 6-ը, եւ 3 արդեն տեսանք, երկու պաշտոնակություններ, արդարադատության նախարարը եւ ԲԴԽ նախագահի պաշտոնակատարը հրաժարականներ ներկայացրին։ Ձեր կարծիքով այս պրոցեսը ուր կարող է տանել, հաշվի առնելով նաեւ այն խնդիրները, որոնց մասին բարձրաձայնում են մասնագետները, սկսած դատարանները արգելափակելու այդ ակցիայի հակասահմանադրական լինելուց, մինչև այն, որ հայտնի չէ, թե ի վերջո ովքեր եւ ինչպես են վեթինգի ենթարկելու դատավորներին։ Գիտեք, ինձ թվում է այս հրաժարականների գործընթացը խոսում է մի բանի մասին, որ Փաշինյանը փորձում է այդ ոլորտում էլ նշանակել յուրայիններին, այսինքն մարդկանց, որոնց անվերապահորեն վստահում է, վառօրինակ Զեյնալյանը փաստորեն միակ նախարարն էր, եթե չեմ սխալվում, միակ նախարարն էր, որը իմ քայլից չէր, այսպես որ հրաժարականները այդ տրամագծում պետք է նայել, իսկ ինչ վերաբերվում է վետինգին եւ մնացած այլ ռեֆորմներին, որի մասին մինչ այդ մատնանշել է Փաշինյանը, ինձ թվում է դեռ իշխանություններում իրանք էլ հստակ չեն գիտակցում, թե ինչպես պետք է դա ընթանա, սակայն տուր տալով հանրային տրամադրությունների նրան, որ հանրությունը պահանջում է գրեթե արմատական ռեֆորմներ, նույնիսկ մեղադրում են շատ թավիշ օգտագործելու ներկայիս իշխանություններին, ինձ թվում է այդ կոշտ ռետորաբանությունը ավելի շատ պայմանավորված է հենց հանրային պահանջներով, բայց հստակ ուրվագիծ ուսում է իրենք էլ չունեն։ Մի փոքր կարծում եմ հարաբերական է ասել, այդ առումով հետաքրքիր վերլուծական կա փաստում, փաստը նշում է, որ այդ իրավիճակը, այդ մասկի շոուները մշտապես այսպես հաճելի են հասարակության լյումպենացված խավին, եւ եթե նկատի ունենանք, որ անցած 1 տարվա ընթացքում կառավարությունը չի հաջողվել ռացիոնալ որևէ ծրագիր իրականացնել, բարելավել մարդկանց կյանքի որակը ու իսկապես տնտեսական կամ այլ ոլորտներում բարեփոխումների ճանապարհով գնալ, մնում են մասկի շոուները, որոնց դրսևորումը ըստ թերթի վերջին այդ սևասկեստների, այսպես ասած, ворսներ, ինչի մասին հայտարարեց կառավարության ղեկավարը։ Ճիշտ ասած, համաձայն եմ փաստի փաստարկների հետ, բայց ամեն դեպքում կա տար, հիմա չի գիտեմ, ինչպես կոչենք, լյումպենացված, թե ոչ, բայց եթե չասենք մեծամասնություն, բայց շատ շոշափելի զանգված հանրության, որը որ պահանջում է այդպիսի տեսարաններ, այդպիսի գործողություններ, եւ հաշվի առնելով, որ ներկայիս իշխանությունները իշխանության են եկել հենց այդ տարի այդ ընդրազանգվածի վրա հենվելով, ուստի ինձ թվում է իրենք տուրք են տալիս այդ տրամադրություններին,
փորձելով ինչ որ կերպ լարվածությունը մեղմել հանրության մեջ։ Չնայած այդ քայլերով հակառակն են անում, փաստորեն մշտապես պահում են հանրությունը լարվածության մեջ եւ բաժանարար գծեր են փաստորեն ժողովրդի մեջ քաշում։ Եվ հետաքրքիրը թերթը հիշել է վարչապետի նախկինում արված մի քանի հայտարարություններ, հիշում է օրինակ Երևանի ավականու արտահերտ ընտրություններին Փաշինյանը խոսեց հակահեղափոխականների ռևանշի մասին ու այդ շրջանում ասֆալտին պարկեցնելու, պատերին ծեփելու հայտարարություններն արվեցին եւ ինչ որ գործողություններ, հատուկ օպերացիաներ դրան չհետեվեց։ Թերթը նշում է, որ միայն այսպես ասած այդ օպերացիաները կատարվեցին կրկնվող գոլդ համարանիշեր ունեցող մեքենաների վարորդներին ասֆալտին պարկեցնելով, ապա հիշում է ԱԱՀ-ին հանձնարարական իջեցվեց դավադիր գործողությամբ գործունեությամբ զբաղվող ուժերի մասով, կրկին որևէ բացահայտում չեղավ եւ հիմա այս սևազգեստների հետ կապված հանձնարարականը ըստ թերթի զավեշտալի իրավիճակ է, որ օրինակ առանց ԱՊԱ-ի երթևեկողներին են բերման ենթարկում, այսինքն ըստեյության թերթն ակնարկում է, որ իրականում չկա այն օպերատիվ իրավիճակը, որի մասին վարչապետը խոսեց կառավարության նիստին։ Դեդա գալսը ապացուցել է մեր ասածը, որ փաստորեն տուրք են տալիս հանրային տրամադրություններին, փորձելով ժամանակ առ ժամանակ, ինչպես ասում են, օդը բաց թողել, այսպես ասած։ Ձեր կարծիքով մինչև երբ այսպես կարող ենք շարունակել եւ ընդհանուր հասարակական քաղաքական մթնոլորտի վրա սա ինչ ազդեցություն ու հետևանք կարող է ունենալ, որովհետեւ ինչպես նշեցիք, բաժանարար գծերը այդպես էլ չեն վերացվում, այլ հակառակը։ Ճիշտն ասած, ինձում է ներկայիս իշխանության ուղեգիծը դեռ ինչ որ ժամանակ հաստատ կլինի այս կերպ հարցեր լուծելը, հանրային տրամադրություններին տուրք տալը, թե ինչքան կշարունակվի, չգիտեմ, կախված է հենց հանրությունից, հանրային պահանջարկից, ինձում է հենց հանրային պահանջարկը նմանատիպ տեսարանների, շոուների վերանա, կառավարությունն էլ կարող է անցնել կոնստրուկտիվ դաշտ, թեպետ հակառակն էլ կա, միգուցե կառավարությունը իր գործողություններով հենց այս մթնոլորտը հրահրում է ինչ որ առումով արկա խնդիրներից ուշադրությունը շեղելու, այսինքն սա ինչ որ երկկողմանի պրոցես է, ինչքան կտևի, կախված է իրադարձությունների հազարձակումից։ Շնորհակալ եմ Տաթևիկ, զրույցը շարունակենք եւս մի քանի նորություն լսելուց հետո։ Հրապարակը գրում է, որ իշխանության ներքին հարցումները ոչ այնքան հաճելի արդյունքներ են ցույց տալիս Փաշինյանի համար։ Օրեցօր անկում արձանագրող վարկանիշը պահելու կամ բարձրացնելու համար վարչապետը պատրաստվում է կադրային լայնամասշտաբ փոփոխություններ իրականացնել։ Դրանից բացի վարկանիշը բարձրացնելու այլ միջոցներ են ձեռնարկվում։ Թերթին ասել են, որ վերջին վարիանտ Սերժ Սարգսյանի եւ մի քանի օլիգարխների դեմ գործեր կհարուցվեն։ Դա է պատճառը, որ քնչական մարմինները թափով քննություն են իրականացնում երեք ուղությամբ։ Մեկը մարտի 1-ի գործի շրջանակներում նրա դեմ ցուցմունքներն են, մյուսը ապրիլյան Քարոյայի եւ երրորդը Մեղրիի երկաթուղու հետ կապված գործը։ Ավելին թերթի աղբյուրի փոխանցմամբ հեղափոխության երկրորդ արարում Սերժ Սարգսյանի մերձավոր շրջապատն էլ է լինելու քրեական հետաքննությունների թատերաբեմում։ Փաստը գրում է, պարզվում է, որ Պետերբուրգում Փաշինյանը տարբեր կառույցների ու պաշտոնյաների հետ քննարկել է նոր վարկային համաձայնագիր ստորագրելու հարցը եւ ըստ ամենայնի առաջիկայում դրա մասին արդեն կսկսեն հայաստանյան օրակարգում թեզեր շրջանառվել։ Արդեն հայտնի է, որ Փաշինյանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ քննարկել է նաեւ հայ-ռուսական գազային պայմանագրով տրամադրվող գազի սակագնի հարցը։ Սակայն մոսկովյան թերթի աղբյուրի փոխանցմամբ դարձյալ որոշակյություն չի եղել, թեման թողնելով աշնանը Պուտինի Հայաստան կատարելի կայցին։ Մեջբերելով իշխանության մեջ թևեր չլինելու եւ իհայտ գալու դեպքում դրանք կտրելու Փաշինյանի հայտնի հայտարարությունը, հրապարակը գրում է, այդուհանդերձ տևական ժամանակ է տեղեկություններ ենք ստանում, որ ոչ միայն գործադիր, այլև օրենսդիր մարմնում իշխող մեծամասնությունը բաժանվել է խմբերի, թևերի, ճակատների։ Դրանցից ամենակազմակերպվածն ու միասնականը այսպես կոչված սորոսականներն են եւ նրանց հարող խումբը։ Նրանք կուրթիմ են ձևավորել, մշտապես պաշտպանում են միմյանց տեսակետները, հարցակողակ
հայկական քաղաքականություն վարում մյուսների նկատմամբ եւ հետեւողական են իրենց ծրագրերում։ Ըստ թերթի, մեր իշխանական շրջանակները չեն բացառում, որ ամիսներ անց աշնանը 20-ից 25 պատգամավորից բաղկացած այս խումբը իր ինքնավար կարգավիճակի մասին կհայտարարի, զատվելով իմ քայլից։ Խմբի պոտենցիալ անդամներից բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան կազմակերպության ծրագրերի նախկին պատասխանատու իմքայլական Սոս Ավետիսյանը այս առնչությամբ թերթին ասել է. Կարծիքները չեն տարանջատվում ըստ ճամբարների, որովհետև չկան ճամբարներ։ Կարծիքները տարանջատվում են տարբեր հարցերի շուրջ և այնինչ մամուլը գրում է հերուրանք է։ Օրագիրը շարունակվում է Տաթևիկ, հիմա խոսենք Արցախի շուրջ ընթացող զարգացումներից վարչապետի երեկվա Պետերբուրգյան ասուլիսին ադրբեջանցի լրագրողը խոսեց փաստորեն զոհերից, նա փորձեց ադրբեջանական կողմի զոհի պատասխանատվությունը վարձել հայկական կողմի վրա, խոսեց չակերտավոր օկուպացված տարածքներից դուրս գալու, այսինքն ավանդական հարցեր էին, և Փաշինյանը պատասխանեց, ճշմարտությունն այս է, որ Դուշանբեի պայմանավորվածություններից, հայտարարություններից հետո ցավոք առաջին զոհերը արդեն կան, ես հուսով եմ գոնե խաղաղության պահպանումը հետագայում հնարավոր կլինի կամ լարվածության թուլացումը, և ուշագրավ է վարչապետը հղում արեց 2016 թվականի պայմանավորվածությունների կատարման անհրաժեշտությունը շեշտելով այդ համաձայնությունները Վիեննայի և Պետերբուրգի, որոնց նախկինում նոր իշխանությունները կարծես թե հղում չէին անում, թեև արտգործնախարարության մի քանի վերջին հայտարարություններում արդեն տեսանք, այսինքն ըստ էության սա խոսում է այն մասին, որ Նիկոլ Փաշինյանը վերադառնում է, այսպես ասած, Սերժ Սարգսյանի կետին, ինչի մասին նա մեկ ամիս առաջ հայտարարել էր, որ բանակցությունները սկսում է ոչ թե Սարգսյանի, այլ իր կետից։ Իսկ մենք գիտենք, թե որ կետում էր կանգնել նախորդ իշխանությունը։ Այն, որ Դուշանբեի թրուցիկ բանավոր պայմանավորվածությամբ մեզ հաջողվեց գոնե մեկ տարի զոհեր չունենալ, ես դա ողջունում եմ, անկախ նրանից, թե հիմա ինչ մոտեցումներ կան այդ պայմանավորվածությանը, բայց որ շուրջ մեկ տարի սահմանում զոհ չեղել, դա շատ կարևոր է, հատկապես ով սահմանում երեխա ունի, ես պատկասում եմ իրենց համար դա ինչ մեծ ձեռքբերում է, սակայն ինստիտուցիոնալ առումով իհարկե անշուշտ կարևոր է, որ այդ պայմանավորվածությունները ոչ լինեն ոչ թե բանավոր, այլ փաստաթղթային մակարդակով, ժամանակային քարտեզագրությամբ եւ այլը։ Ուղղակի խնդիրը նրանում է, որ Պետերբուրգի Վենայի պայմանավորվածությունից ի սկզբանե Ադրբեջանը հենց հրաժարվել գրեթե հանդիպման հենց հաջորդ օրը։ Ես հիշում եմ Էդվարդ Նալբանդյանը անընդհատ իր ադրբեջանական կոլեգային մեղադրում էր դրա մեջ, ասելով, որ ստորագրությունը կա եւ այլը, ասածս նա է, որ հիմա էլ եթե մենք վերադառնում ենք, ոչ մի նախապայման չկա, որ Ադրբեջանն էլ կհամաձայնվի այդ բանակցությունների շուրջ համագործակցության, ուստի ասել ինչ որ, որ հիմա Փաշինյանը հղում է անում, կարող է այդ պայմանավորվածությունները կյանքի կոչվեն։ Խնդիրն այն մասին է, որ երբ այդ մասին հայկական կողմը չէր հիշատակում, փորձագետներն ու քաղաքական շրջանակները հենց դա էին մատնանշում, որ դրանով փաստորեն հստայության ջուր էր լցվում ադրբեջանական ջրաղացին, որը մշտապես խուսափել էր այդ պայմանավորվածությունների իրագործումից, խնդիրն այստեղ է, և այս ամենի ֆոնին Ադրբեջանում, այսինքն Ադրբեջանը և Թուրքիան Նախիջևանում արդեն երեկվանից զորավարշություններ են սկսել, գիտենք այս մեկ տարվա ընթացքում սահմանի ամրացման գործողությունները, տեղաշարժեր և այլն երբեք չեն դադարել, այս ամենի ֆոնին մենք ունենք Հայաստան-Արցախ լարված հարաբերություններ։ Գիտեք, պաշտոնական մակարդակով եւ Արցախի կողմից եւ Հայաստանի Հանրապետության կողմից փորձվում է հերքել այդ կարծիքները, որ լարվածություն կա երկու հայկական հանրապետությունների establishment-ների մեջ։ Այդուհանդերձ ես վերջերս Արցախում եմ եւ իմ հանդիպումների ընթացքում ամեն դեպքում զգացում էր այդ լարվածությունը, թեպետ արցախյան կողմը ամեն կերպ փորձում է մեղմել իրավիճակը, այսինքն
ցույց չտալ ինչ որ առումով նեղսրտվածությունը, եթե դա քաղաքական տերմին որպես կարող ենք օգտագործել, ինչի սա կարող է բերել, եթե ժամանակին երկու կողմերը խոհեմություն չցուցաբերեն, արդյունքները կարող են լինել բնականաբար շատ վատը, դեռ բարեբախտաբար ոչ մի լուրջ խնդրի այս առումով մենք չենք հանգել, ինչ վերաբերում է որ դուք նշեցիք սահմանում ադրբեջանական կողմի ինժեներական աշխատանքները անում, հանդիպում իմ Արցախյան հանդիպումների ընթացքում ինձ ասացին, որ նույն կերպ, նույն մակարդակով, նույն ինտենսիվությամբ նաև հայկական կողմն է այդ աշխատանքները իրագործում, այսինքն այս առումով սահմանային ստատուս-կվոն առանձնապես այս վերջին իրադարձությունների ֆոնին դեռ չի փոխվել։ Եվ խոսենք վարչապետի վերջին հայտարարությունից, կրկին ուղված Ստեփանակերտին, խոսքը բանակցային գործընթացին ծանոթ լինել չլինելու մասին էր, մենք գիտենք, հետևեց Բակո Սահակյանի արձագանքը և նաստեյության հերքեց Փաշինյանի հայտարարությունը և նշեց թե նախկինում, թե հիմա Արցախը ծանոթ է եղել գործընթացին, նրան իրազեկվել է, այս վերջինը կարծես այն կաթիլն էր, որտեղ այդ լարվածությունը արդեն անթաքույց երևաց։ Ձեր կարծիքով պատճառը որն է, ինչու է Հայաստանի վարչապետը սրացման տանում այս հարաբերությունները։ Ճիշտ ասած, պատճառը իմանալու համար պետք է լիներ Հայաստանի վարչապետը, չեմ կարող ասել, իրոք կողքից այս ամենին հետևելով տարօրինակ է դառնում, որովհետև ես զգում եմ օրինակ, որ Արցախյան կողմը ամեն օրինակ Բակո Սահակյանի հայտարարությունը երևի ամենավերջին կաթիլն էր, այնտեղ լինելով ես դրամատրությունից հասկացա, որ եթե մի քայլ էլ այդպիսի լինի, պատասխանը լինելու էր այն, ինչ եղավ, այսինքն էլ մեղմելու տրամադրվածություն չկար այնտեղ։ Հիմա ինչի կբերի սա, ես ասում եմ, պետք է կողմերը սառնասրտություն դրսևորեն և փորձեն ինչ-որ հանգուցալուծման գալ, ինչն է խնդիրը, ինչն է պատճառը, դա երևի կիմանան հենց կողմերը, ուղղակի դա պետք է ոչ մի կերպ չանրադառնա բանակցային գործընթացի վրա, մեր միջազգային հարթակներում, մեր երկու երկրների իմիջի վրա, այսինքն Արցախը շատ մեծ ջանքեր է գործադրել Հայաստանի Հանրապետության հետ միասին միջազգային հարթակներում, ապացուցելու, որ նա սուվերեն ժողովրդավարական կայացած հանրապետություն է։ Հիմա այսպիսի քայլերով մենք փաստորեն Արցախի սուվերենությունը վերածում ենք սուբյեկտության, ինչ որ իջացնելով իր պետականության աստիճանը, չգիտեմ, ոչ մի լավ բանի սա չի կարող։ Հասկանալի է, շնորհակալ եմ զրույցի համար, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, ես հաղորդումը եզրափակեմ 168 ժամից մի մեջբերումով, Արտաքին կապիտալը շարունակում է չվստահել տնտեսությանը, գրում է 168 ժամը ու շարունակում, վիճակագրական ծառայությունը հրապարակել է տարվա առաջին եռամսյակում Հայաստան կատարած օտարերկրյա ներդրումների տվյալները, ինչպես տեսնում ենք վարչապետը կամ կառավարության անդամներից որևէ մեկը չի շտապում անդրադառնալ դրան, արձանագրում է թերթը ու նշում, ուղղակի ներդրումների զուտ հոսքը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ կտրուկ կրճատվել է, տարբերությունը մոտենում է գրեթե 11 անգամի։ Օրագիրն այսօր այսպիսին էր, սպասեք մեզ երեքշաբթի 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։